Լևոն եւ Սոֆիա Ագոպյան քոլեջը մեծ հրճվանքով եւ արդար հբարդությամբ մը կներկայանա այսօր իր ամավերջի հանդեսին։ Գրթական 2005-2006 տարեշրջանը արդարև բսակված է հաջողությամբ։ Գամքով, գիրքով, արժանավորությամբ եւ հետևողականությամբ տարված գործը իր հետ կցկած է հոգիներու մեջ 227 աշակերտներու չամփելով ուսում եւ գրթություն, հայեցի նկարակիր եւ ազգային թիմակից։ Ամավերջի հանդես է այսօր եւ բահն է հաշիվ դալու, թե քոլեջը անցնող 9 ամիսներուն ինչ հրավ անհադի մեջ մարդը գերդելու եւ մարդու մեջ հայը թարգնելու համար։ Գործը մեջտեղ է, հաշվեգշիրը բերջախոս է։ Գրթական 2005-2006 տարեշրջանի վերամուտը կատարվեցավ 4 հոկտեմբեր 2005-ին։ 52 նոր աշակերտներու գողքին այս տարի քոլեջը ունեցավ նաև նոր դնորեն Հանցինն բարոն Վիկեն Ավակյանի, որ եկավ փոխարինելու pedagogan երեսփոխաննդրված բարոն Հակոբ Փակրադունին։ Քոլեջը կորձեց երկճյուղ ձևով, ակադեմական եւ արվեստից։ Երկու ճյուղերը միասնապար թե առանձնապար ունեցան փեղուն գործունեություն։ Դնորենության գողքին քոլեջին զարգացման եւ փառքավաճման աշխատանքներուն իրենց մասնակցությունը բերին ժրաչան խնամակալությունը եւ դիգնանց հանձնախումբը, որոնք զանազան նախաձեռնություններով փարոյական եւ նյութական անհրաժեշտ նեցուգը ապահովեցին քոլեջին։ Քոլեջը ունեցավ ներքին աշխուժ կյանք։ Դասարանային պատկերը եղավ հետեւյալ ձևով. 7-րդ այբ 26 աշակերտ, դաստիարակ օրիորդ Սյուզան Թազյան, 7-րդ փեն 26 աշակերտ, դաստիարակ օրիորդ Անի Մանուկյան, 8-րդ այբ 23 աշակերտ, դաստիարակ Տիգին Լինա Նասրի, 8-րդ փեն 24 աշակերտ, դաստիարակ Տիգին Ռուլա Խուրի, 9-րդ 26 աշակերտ, դաստիարակ բարոն Վաչե Բուլղուրջյան, 10-րդ 37 աշակերտ, դաստիարակ բարոն Ռոբեր Քյուրդյան, 11-րդ 19 աշակերտ, դաստիարակ Տիգին Մատլեն Վարդանյան, 13-րդ տնտեսագիտության եւ մարդկային գիտության զույգ բաժիններ, 24 աշակերտ, դաստիարակ օրիորդ Զեփյուր Նենեջյան, BT1 եւ BT2 22 աշակերտներ։ Քոլեջին աշակերտությունը ունեցավ իր աշակերտական խորհուրդը, որ դնորենության հսկողությամբ գդարեց զանազան ցերնարգներ, ոգեգոչելով ազգային կրոնական մերդոները։ Դոնագադարություններու շարքը սկսավ թարգմանչած նվիրված հանդիսությամբ։ Ցերնարգը դեղ ունեցավ 14 հոկտեմբեր 2005-ին, փանախոսեց Գիլիգիո կաթողիկոսության միապաններեն Անանիա Ափեղա Քուջանյան։ Աշակերտներ ներկայացուցին գեղարվեստական Ջող Հայդակիր։ 2 դեկտեմբերին աշակերտական խորհուրդը ոգեգոչեց Սուրբ Թադեոս Փարթեոմեոսի դոնը։ Այս առիթով աշակերտներուն իր պատկամը փոխանցեց արժանաբադիվ դեր Օշին Քահանա Քևորքյան։ 3 ամիս յետք փետրվարին աշակերտներ արժանի գերբով նշեցին Յարընթարաչի դոնը։ Օրվան խորհուրդը փոխանցեց դեր Մեսրոպ Քահանա Քերքեզյան։ Աշակերտներու ցերամբ բրնգեցավ քրիստոնեության լույսը խորհրդանշող խարույկը, որուն շուրջ համախմբված աշակերտներ անցուցին գրոնաշունչ բահմը։ Ապա բոլորը հավաքվեցան սրահ ու Յարընթարաչի դոնախմբությունը շարունակեցին երգով ու բարով։ Ազգային ցերնարկները եւս անբաղած եղան քոլեջեն ներս։ Դնորենության կողմը հրավիրվեցան հյուրտասախոսներ, որոնք ազգային ինքնության եւ պատկանելիության կարևոր տասեր փոխանցեցին աշակերտության։ Այսպես, Վարդանան Ցերոսամարտի եւ Արցախյան բանջարդիրության հիշադակը ոգեգոչելու համար հրավիրվեցավ Զաքար Քեշիշյան։ Ցերնարգը դեղ ունեցավ 21 փետրվարի 2006-ին։ Գեղարվեստական հայդակիրը ընդգրկեց Վարդանի ջարին փեմագանացումը, Վարդանաց նվիրված երգեր եւ Արցախյան բանջարդիրության քովքը հյուսող արտասանություններ։ 24 մարտին Թուրքին թրքության հայ մշակութային գոտողներու ոչնչացման քաղաքականության ցանոթացման առիթը եղավ հայկական ջարդարաբեդական գոտողներու այսօրվան վիճակը ներկայացնող ցերնարգը։ Դասախոսեց ջարդարաբեդության ուսանող Մովսես Հրայր Դերքևորքյան։ Ապրիլ 24-ի ոգեգոչումը կատարվեցավ 21 ապրիլ 2006-ին հadouk ցերնարգովը, որում փնապան ընդրված էր բարդությունը մեղք է, նահանջը անընդունելի։ Ցերնարգին առաջին անգամը լալով ելույթ ունեցավ քոլեջին նորագազմ երգչախումբը։ Օրվան պատկամը փոխանցեց Լիբանանի հայտարարի մարմնի անդամ Խաչիկ Մուրադյան։ Ապրիլ 24-ի ամբողջ շաբաթը աշակերտներ քոլեջին սրահի մուտքին կատարեցին ցերային աշխատանքներու ցուցադրություններ։ Աշխատանքները նվիրված էին հայկական բանջարդիրության եւ շարունակվող մեր պայքարին։
Երկրորդագանի աշակերտները կատարեցին նաև PowerPoint-ի ցուցադրություններ։ Մայիսը եղավ հայ դպրոցի նվիրված ձեռնարկներու ամիսը։ 19 մայիսին աշակերտությունը գլոր սեղանով մնշեց հայ դպրոցի ցերն ու կարևորությունը մեր կյանքի մեջ։ Գլոր սեղանի մասնակցեցան եւ իրենց փորձառություններու մասին վկայեցին քոլեջի նախկին շրջանավարտներեն Վանացանի դնորեն Արմեն Աբդալյան, Միջին Արևելքի հայ-թատրոնի գրասենյակի պատասխանատու Վերա Յակոբյան եւ Բուրչամուդի փոխքաղաքապետ Ռաֆի Գևողլանյան։ Քոլեջը ունեցավ նաեւ այցելուներ, որոնք հետ կու թրոշմ ցկեցին աշակերտության մոտ։ Անվանի քրակետ Ժակսե Հակոբյանի այցելությունն ու պատկամը պիտի մնան անմոռանալի։ Հայությունը բահելու եւ անոր սիրուին կոյադևելու բարդականությունը ունիք։ Պատկամեց Հակոբյան քոլեջին աշակերտներուն։ Հիշադակելի եղավ նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործոս նախարար Գեորգի Բեդրոսյանի այցելությունը եւ ելույթը աշակերտության։ Բեդրոսյան աշակերտության խոսեցավ ազատության, անկախության եւ pedagogical արժեքներու մասին եւ իր խոսքի ավարտին ըսավ Արցախը ճանչնալով դուք ցեզ ավելի կճանչնաք։ Պետք է հիշել նաև հայկական ջարդարաբեդությունը ուսումնասիրող գազագերբության Երևանի գրասենյակի պատասխանատու Սամուել Ղարաբեդյանը, որ հրաբարակային ցերնարգիմը ընթացքին ցուցադրեց Չուղա ֆիլմը եւ խոսեցավ հին Չուղայի խաչկարերու քանթումի մասին։ Ցերնարգը գազագերբեց քոլեջին դնորենությունը Աստակ օրաթերթին հետ կորձակցապար։ Հունիսին քոլեջ այցելեցին լուսանկարչության արվեստի երկու մեծ թեմքեր՝ Ժեմել Սաիդի, Լիբանանի լուսանկարիչներու սենդիկայի նախագահը եւ անվանի նկարիչ Հերի Կունդակչյան։ Անոնք իրենց փորձառություններն ու հմտությունները փոխանցեցին լուսանկարչության հadoop դասընթացներու հետևող աշակերտներուն։ Քոլեջին ներքին կյանքին ներկայացումը այս կանով չավարտիր, որովհետև ցերնարկներու շարքը դակավին երկար է։ Լիբանանի անկախության նշում, Հայաստան համահայկական հիմնադրամի ռադիոթոնի արիթով հadoop ցերնարկ, ուսուցչած օրվան տոնակատարություն, դասարանային զարգացման մրցում եւ այլն։ Իսկ ինչպես մոռնալ քոլեջին ընկերային ներքին ցերնարկները։ 30 հոկտեմբերին մակրության օրը, 29 դեկտեմբերին նոր դարվան տոնախմբությունը, 16 հունվարին հնդկական արվեստի ցուցադրությունը, 22 փետրվարին Փարեգենտանի խրախճանքը, 12 ապրիլին Զատկվան տոնակատարությունը եւ վերջապես 27 մայիսին Դարեգան բդույդը Մեյրուբայի անհարը սպոսավայրը։ Գրթությունն ու դաստիարակություն ունեցան նաեւ արտադասարանային բաժիններ։ Աշակերտներ 9 դեկտեմբերին այցելեցին հայ քիրքի ցուցահանդես, ուր ծանոթացան նոր հրատարակություններու եւ իրենց գրադարանները հարստացուցին արժեքավոր քիրքերով։ Քոլեջին աշակերտները մասնակցեցան ապրիլ 24-ի Քայլարշավին եւ հայ դպրոցի նվիրված կենտրոնական ցերնարգին, մասնակցություններու շարքը երկար է։ Կարելի է թվել ու անցնել։ Լիբանանի հայ-թատրոնի մարմնի սեմինար, Հեհոմի զարգացման մրցում, Ադրբեջանի քաղաքականության թեմ Լեմի ցերնարկ, Հին Չուղայի խաչկարերու քանթումին թեմ ստորագրահավաք, Այն Թուրայի որբերու նվիրված հանդիսություն, Թմրեցուցիչներու վտանգներու մասին ցերնարկ, Mercy Corps ընկերության ծրագիր, միջդպրոցական մրցանքներ եւ այլն։ Մասնակցություններու եւ այցելություններու ձիրի մեջ 8-րդ դասարանի աշակերտներուն համար հիշադակելի պիտի մնա մտքով թերաճ մանուկներու Զվարթնոց կենտրոնի այցելությունը։ Խոսքերը բավարար չեն այդ օրվան դրամատրությունները ներկայացնելու, թող աշակերտները իրենք խոսին։ Դասերագիչ եւ հետաքրքրական փորձառություն մնալաբրեցան 9-րդ դասարանի աշակերտները 13 մայիսին, երբ ձերանոց այցելեցին եւ մայրերու օրը նշեցին։ Դասերու առօրյային բաղմը գդրվելով անոնք զավակ դարձան բադսպարված ձերունի մայրերուն եւ խինթ ու ժպիտ փաշխեցին բոլորին, փորձելով արժանանալ անոնց օրհնության եւ աղոթքին։ Քեղարվեստական ճաշակի զարգացման իմաստով օգտակար եղավ միջնագարկի աշակերտության ներկայությունը Քոհար տրիոյի ելույթին եւ համասկայնի գարգաչ երգչախումբի համերգին։ Այս բոլորը կատարվեցան գողքին այն մեծ ու հիմնական աշխատանքին, որ գրթականներ, pedagogical քննություններու պատրաստություններ, հայեցի արժեքներու փոխանցումներ, բծախնդիր աշխատանքով եւ անհատնում ջիքերով։ Pedagogical քննություններու քոլեջին անցյալ դարվան հաջողությունները եղան հբարդապեր։ Քոլեջին շրջանավարտները բադվապեր արդյունքներ արձանագրեցին իրենց հաջողած համալսարաններու մեջ։